Աննա Թովմասյանը միշտ խոսելով երեխաների մասին ասել է, որ նրանք տունը երջանկությամբ են լցրել։ Աննան և երգիչ Արամեն երկու երեխա ունեն՝ Աննա Մարիան և փոքրիկ Մարատը։ Աննա Մարիան պապայի աղջիկն է։ Խոսելով Արամեի և երեխաների հարաբերությունների մասին, ասել էր Աննան. «Մինչև Մարատի ծնվելը կարանտինային շրջանում, երբ ընտանիքը տանն էր, բազմիցս նշել են, որ իրենք վատ չեն զգում ամբողջ օրը տանը լինելուց»։ Իր հարցազրույցներից մեկում Աննան ասել էր, որ ինքը, Արամեն և դուստրը միասին մարզվում են, և այդպես նա և իր քաշն է պահպանում և ժամանակն անցկացնում է ընտանիքի հետ։ «Մեր տղայի ծնունդով բերկրանքն է ավելացել, պարտականություններն էլ բնականաբար կրկնապատկվել են. Երկու բալիկի հետ դժվար է, բայց այս ամենը ժամանակավոր է»։ Ավելի ուշ հարցազրույց տալով նշել էր Աննան և ավելացրել, որ Մարատը հանգիստ երեխա է։ «Շատ խելոք ու ժպտերես է»։ Աննա Մարիան այս տարիքում ավելի շատերից գործի դնում։ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև Աննա Թովմասյանի վերջին տեղադրած հոլովակը երեխաների հետ։ Մարատ, ես քեզ սիրում եմ, Մարատ։ Մարատ, ես քեզ սիրում եմ, Մարատ։ Я тебя люблю. I love you. I love you. I love you. I love you. Bye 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 bye. Hello, mama, mine. I love you. Gums. Papa, ina spas. Ha? Papa, nga ha imtaga. Ha kukla. Ura papa. Ura papa. Oy gum. Ջոն։ Գումբո։ Հենա եկավ պապա, Մարա։ Հենա պապա, նորա հենա։ Հենա։ Օյ։ Ուի։ Եկավ։ Պապա։